Բարևձեզ իմ սիրելի բարեկամներ, ձեզ հետ Prince of Armenia-ն է եւ մենք շարունակում ենք խաղալ Battlefield 3 խաղը։ Հիմա բարձրանում ենք այս հիանալ ինքնատիրը, որը մենք անցած ցերիան էլ բարձրացանք, բայց այս ցերիան ինքս մենք բարձրանանք։ Եվ Ակում ենք Սա Հիանալի թրիչք են Շատ շատ լավ թրիչք Ակումը 4-6 Понял вас Вам нужно сняться с тормоза Проверить закрылки и предкрылки Ты слышал, Хочет? Проверь левые закрылки и предкрылки Проверьте Սա նույնպես շատ լավ է Ինձ թվում է ձեզ Battlefield 3-ը շատ է դուրեկել Քանի որ շատ լավ է նայվում ու շատ լավ խաղ է ընդհանրապես Իսկապես լավ խաղ է Battlefield 3-ը Ինձ թվում է նաև հետագային Battlefield 4-ը խաղան Հնարավոր է Եթե մինչև իմ խաղալը ոչ մեկը չխաղա Քանի որ մենք հայտուբերներ ենք եւ մենք սկսեցինք նկարած չենք նկարում։ Проверка ракетной системы. Готовы. Проверка ловушек. X. Оружие и средства защиты готовы. Задние в порядке, верхние в порядке. Что-то վերևի վիդեոբլոգը դուս գա։ Հնարավոր է կամ կարող է սրան շուտ էլ դուս գալ վիդեոբլոգը։ Գնաց գնաց մեր մեկը հիմա մենք գնացին այո զեց Ես մտածում եմ Dead Space-ը նկարեմ թե չէ։ Շատ շատ մտածեցի, ինձ կարելի է նկարել, բայց ասվուճքն այդտեղ անգլերեն է ու ասես բոլորին հասկանալի չի լինի անգլերենը։ Բայց Dead Space-ն էլ լավ խաղ։ Նախնալու խաղը։ Հանեք տեսնենք ինչ կարելի է։ Հա, լավ գնացի։ Ընդհան գիսկ ստացեմ թպակի։ Այ մետրո 2031-ը Battlefield-ը վերջացնելուց հետո անպայման կնկարենք, դա պարտադիր է։ Battlefield 3-ը շուտ կվերջանա, կարճ է սյուժեն, ամեն օր կարելի է Battlefield 3-ից 3 սերիա գցել։ Դե արդեն հնարավոր է երևի հետագայում մի շաբաթ հետո արդեն սկսենք ասենք Rogue-ը խաղալ, քանի որ 4-ն էլ շուտ կփրկեմ, որովհետև այս Echo շաբաթ արդեն մենք ազատ ենք, այսինքն արձակուրդներ կտան աշնանային։ Ես ազատ կլինեմ, հանգիստ կարողանամ Let's play-ներ անել։ Նկարել ապրեց, շուշուտ կծեմ վիդյո, որ շապատվա մեջ մի ընդհանուր հաշվում 5 հատ էի կծում, արդեն կծեմ 13-14 հատ։ Եվ պիտի տան, որ մենք էլ սկսենք կրակել, արդեն անհետաքրքիր է դառնում սենց ուղակի քշելը, ուղակի սավառնելը։ Ոայքը, մեր հետևում է։ Սիսակ, ոնց եկավ հասարում վրնա, այդ ինչ ձևի այդ էլ հասարում ես։ Սպասենք։
օդ ու խոտ ենք տալիս, լավը ճիշտ շրջանցել է պետք նրա արվածները եւ Շոտով, առաջ շոտով կրակի։ Սյո, շատ լավ է, տեսակ ասեցի չէ, որ պետք է մի քիչ առաջ շոտով կրակել, այսինքն ավելի ոչ թե առաջ շոտով, այլ պիտի ուղակի նշանը պահենք վրան, նշան պիտի բռնենք ու որ կրակենք, թե չեն ենց չի լինի, էլ չկա թշնամի, բայց ես ինչ կան խաղում էի, շատ էին, շատ էին գալիս թշնամիները. Այդե Ջան, կպավ Սատ կացրինք սրան նույնպես Վայքուն, ուսին մեր մեջ կուրը Հալակ Այդե չենք կարողանում մեջ կում հայտնել արի ասեմ ապ չկիր մի հատ էր տվեքը ճամ սրան եմ սատ կացրեցինք Սրանել, այո, առաջին անգամ եմ, որ այս մասը, այս առաջադրանքը սենց հեշտ անցնում եմ Այդ մեն էլի, կա Այդ մերոնք եմ ես Այդ մերոնք եմ այստեղ մի քանի լավ լավ շատ շատ երկար բաներ կան անել Վայք Ահ տեսակ Հելավը կպեցի եզը Արի ասեմ Ուր եք առա Վայք ուն կպան ես Չէ Հավե ու խոտ տվեցինք շրջանցեցինք արվածը Չէ կարմիրի ժամանակ պիտի անեի Շատ լավ է Չեն տալիս որ ես է կրակեմ սատկասնեմ դրանց պրծին ենք էլի Սյո թիկ մի կապեր Այքն շատ պտիկ կատարեց Թպիր ճան Թպեց Ատլիչտը ես պոպտանի Նա բայց որ ես մի հատը կպավ վատ է ապիտեք Կոնրյասը սլևա Նա պոլնը ժմյատ Ուրան է սարա Ուրան է սարա Ջան, կպավ Ջան, շատ լավ է Հիմա ուրիշ առաջ վերանք ենք երետի անելու Это будут только третьи парные звезды.
счет где-то 3000 джем. Սրված էր անեք մի քիչ երկար անեմ, որ ավելի հետաքրքիր։ Այսինքն կարճ-կարճ ավելի հետաքրքիր եմ։ Դե, այսինքն հիմա ինչ ենք անել։ Ուրենք կրակելու է դա ինձ հետաքրքիր։ Эй, ты хочешь штрек под караке, а? Давай, помечай ПВО. Перед выстрелом убедись, что мы нормально прицелились на их радар. Уничтожь остановки. Пец. Ах, кан. Жад, ладно. Пец. Эй, канан. Давай. Пец. Саша, ты чего лень, чекать? Лайк. Иксичка в руку там. Все, если сраный ла... Садка отсрецинг? То есть не кимаем, что так. Видим бензовозы, пересекающие взлетную полосу. Похоже, иду к истребителям, как поняли? Гарпун 2-2. Мы подсвечиваем вам цели, как поняли? Понял вас, захожу на цель. Эркулеркус. 4-6 принял. Так, Хокинс, переходи на ИК и найди самолеты. Цель. Хокинс, 6. Там будет главный терминал. Цель на другой стороне полосы. Отлично! 4-6. По полю идут установки ПВО. Веду вашу цель. Бомбы ушли. Շատնավ է, սա, հենք կողմ է լիկար, բայց տրան ավելու ուշկում ապնանք։ Հոմը պացնում, 3 սեկունդ է։ Ես սուր կծեց, արա։ Ես նավոտկը, զխաժու։ Շատնավ է։ Հանդրան սատկացրեցին ու մնաս եստեղ մեր հատ երևին։ Շատ, շատ, շատ նավ է, ես էլ արեցինք, ես միս առաջ վրանքնին արեցինք, էլ չկա։ Սրանել, այսակ բունկերներից դուրս են գալի սամալոտները, որ թրնեն ու արդեն մտնեն լիժնի բոյ, բայց մենք էտ հնարավորություն ու ենչ չունի տարլում։ Որտեղ էլ կա, որտեղ կա էլ։ Ожидайте сигнала. Понял вас. Вольдок 3-3. Мы вам подсветим.
А, Эрлан. Берёст. О. Они садятся в вертолёт. Так. Всё. Сахсат гетсин. Сахи хавцарэ дуцэцин. Можете их уничтожать. Ага. Какие сферы меня не сапкас, не кели. Принял. 4 секунды. Что с варкан? Норма, че не карак, че маска? Принял. 3 секунды. Че, а ты нормал карак и цин, нормал сапкас и цин. А ты морам на месте, не знаю, где-то. Да, а мы ничего не обвартили цинк. Большой 212. Акула 4-6 выходит из зоны действий. Понял вас. Ложитесь на курс 0-4-0. Над водой возможно движение. 212, конец связи. Обвартили цинк, а есть арача дранка. Правильный курс через 3 мили. И синчи норма, и синчи норма. Акула 4-6, крюк есть, идете хорошо, отдаю управление. Акула 4-6 на глиссаде, курс верный, отдаю управление. Красин, чего с ним сдался? 20 узлов метка. Ты мкжашки цавас, не мощность, мощность. Чан? Чат лавы, и чан кец. Эль ертинг чан керни. Эль чан чахри. Առաջադրանք ավարտեցինք, մաք տեսնենք, այս անգամ ավելի պայևիք առաջադրանք կնք կատարելու, ապերացիա գիլյոտինա, գիլյոտինայի առաջադրանքը, մի խոսքով մաք տեսնենք, այս առաջադրանքն էլ շատ հետաքրքիր, այս ինչ երկր հա, արաբական է, թե Оскакан е, ничего кан е. Славная история, но я как-то связи не вижу. Мне вам карту нарисовать? Не было там никогда Аль-Башира, потому-то вы и прибыли. Мы знали, что он был в Тегеране, где-то прятался. Понятно. И до того момента вы не верили, что Аль-Башир связан с Соломоном. Не видели связи. Я знал только то, что видел в Курдистане. Там у меня вопрос. Аль-Башир для них герой нации. Нам надо было оставить его в покое. Это ведь вы сказали? Нет. А кто? Не знаю. И кто командира подстрелил, мы не в курсе. Пошел нахер! Не забывай, что тут происходит. Это не суд. Ты виновен, и я знаю конец твоей блядской истории. Мы здесь не за тем, чтобы его мордовать. Пойди с мордовали хангист мартелис. Нах, это смесь качальна. Я просто хочу добраться до сути и сделать это чисто. Ладно. Расскажите, как вы нашли бомбу в Тегеране. Пойди Այս կաչարից է ես սպասում, որ հատենց բաներ կանի։ Չո ես սպասում։ Այդ մարդուց։ Ես սպասում ենք տեսնենք, երբ կբացի, երբ կժամանի բացել։ Ա, տեսեք ես արվա առաջը դրանք են նշամանինք իրկիր։ Արուդի։ На грузовиках пока нет. Нет. Эднелюц, он ничего писать только авартинг. Я сажу вам серия. С колен романа Таричер. Капон. Ка. Бродяга, я Касай. Давайте транспорт. Бродяга, по оценке повреждений выводы сделать трудно. Однако, в 3.00 авангард полковника Гаррисона занял мост Джафи. Это дает возможность бродяге и косарю захватить вражеские.
Вас понял. Դեգնացինք առաջ, արդեն շարժվելու ենք. Касарь на связи. Идём к вам. Касарь, внимание всем позывным, начинаем операцию. Повторяю, начинаем. Цар, вас понял. Блэкберг, держи миномёт. Живо! Եսեր վա առաջադրենք կարող ենք եսկանով եզրապակել չենք որանում բաժանորդագրվելի մալիքին լայք ենք դնում բայ բայ